Fazi եղբոր, ոչ մնալը եւ չմնալը, ցենց ասած, դարելա շատ լուրջ թեմա։ Մի ձեր բարի երեկո, մի ձեր բարի լույս, սիրելի ժողովուրդ, այսօր հուլիսի 1-ն է, օրը 2-ի, եթերում է հանրային դատավարտաշարի արտագնա թողարկումը։ Չնայած նրան, որ մենք արտագնա եթերի մեջ ենք, բայց միևնույնն է, մեր մշտական անդամները ուղեկցում են մեզ, մերեզնից անպակաս են։ Մալչիկ Պայմինի Սասուն Բոզիտղեն, Վայղազարյան, Աննա Վարդապետյան իատեղակալի հետ, Արգիշ Քյարամյան Կիրեմը Բխո, Աբազ Անդոյ։ Եվ իհարկե Ռուզիկ Քրիստիկան արձակուրդի մեջ։ Եկնային գրասենյակ թագամարդ չկա։ Ներս ենք հրավիրում այսօրվա մեր հյուրերին։ Ուզում ասեմ նախ միանգամից լուսաբանել, որ այս շաբաթվա վերջ երևակայի մենք կվերադառնանք մեր հաղորդումների բնականոն հուն, այսինքն շաբաթական 3 անգամ, այս շաբաթվա վերջ կամ եկող շաբաթվանից։ Ներս ենք հրավիրում այսօրվա մեր հյուրերին, այդտա արտախորհրդարանական ուժեր, եթե ոչ այդմեն Եվրոպա, չգիտեմ, Եվրոմիությունը իրան սպասում է, սեղանակցե, ինչ արե, այդ ղախպի տղեկը։ Ներս ենք հրավիրում Նիկոլ Փաշինյան Բոզի տղունի հետ հայֆով Ենվեդեն Ստեղան։ Ներս ենք հրավիրում Հոկտեմբերյանի քաղաքապետ Վարշամ Սարգսյան Բոզի տղուն եւ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանին։ Ռուզիկ Արուշ Արուշանյանի համար մախատ լավ բրբրով սառուցի մեջը կոֆե լատե անպայման Փարիզյան շոկոլադով։ Տոր, որ ասմա լավին լավ։ Դարշ անցնենք առաջ մեր կենտրոնի բոլոր բնակիչները։ Հարությունյան Էրիկ, Գյումրու Մաքսատան պետ։ Ազգալձյան Հարություն, նորից Գյումրու Մաքսատան պետ, վերահսկող։ Նոբարաշեն քերակատարողական հիմնարկի վարչակազմը բուժմասի ղեկավար կազմով։ Զինվորական դատախազություն ռազմական ոստիկանություն։ Տակ Նիկոլ Ստեղան, Զանգեզորի պղնձամոլի դերան հասկացանք, Ենվեդեն Ստեղան, Սովամ Սայլստեղ, Տաճոյի Լովան, Լևոն Տաճատի Մկրչյան, Դավթաշենի թաղապետ Բոզի տղեն, Ժաննա Անդրեասյան, Սասուն Խաչատրյանի 2 աղջկեքը, Տաթևիկ եւ Սիլվա Խաչատրյանները թոներ զգան։ Ձեր պապայի պատճառով, աղջիկ ջան, դուք դառնում եք ծծող։ Այս պայդրությամբ այսքանը։ Ինչպես եմ մենք խոստացել ենք, այսօր կանադառնանք նաև էքսկլյուզիվ վիդեոներով հանրահայտ սպանության դեպքերից մեկին, ֆազի սպանությանը։ 12/06/2024 թվականին Քաղմասից, Երևան քաղաքում, Քաղմասից չափել են, մարդ եմ ղրկի, ասել են չափի, Քաղմասից վասկով 1 րոպե 12 վայրկյան հեռավորությամբ, ներողություն, քայլելով 1 րոպե 12 վայրկյան, վասկով 26 վայրկյան, Քաղմասից հեռավորության վրա տեղի ունեցել սպանություն։ Ֆազի մասին է գնում խոսքը, սպանություն, դեր մի Բոզի տղա ավտոմատով գրացրելա եւ այլն։ 45 րոպե հետո նորքով ոստիկանությունը գալիս, ասում եմ, ով իմ բարերի վրա կասկածում է, վեկալմա մետրը կամ ժամացույցը միացնում է ու Քաղմասից քայլումը դեպի այն վայրը, որտեղ որ խփեցին ֆազին։ Ու հարցնում եմ, տեսնում եմ, կարինա, ուղիղ 20 քանի վայրկյան, վազելով, քայլելով 1 րոպե 12 վայրկյան։ Ասում եմ, երբ հայկե ոստիկանությունը 45 րոպե հետո։ Խի։ Ուրեմն ինչա պարզառնեմ, Երևան քաղաքի վարչության պետի տեղակալը շիշ բռնողի հետ փեսա է։
ազգային ժողովի պատգամավոր Նարեկ Սարգսյան։ Արմեն Գևորգյանը, Երևան քաղաքի օպերատիվ հետախուզական բաժնի պետի տեղակալը, Չախ Ռուստամի հետակավոր սանիկ։ Այս երկուսն են կատեգորիկերպով չունեն ֆազի հետ։ Եվ ես իմ անձնական բանն եմ ասում, եթե պետք է կա կասկածալների կրուկ, առաջի կրուկ, երկրորդ կրուկ, երրորդ կրուկ, առաջի կրուկի մեջ մտնում է Չախ Ռուստամ, շիշ բռնող։ Հիմա սրանք դրա բարեկամներն են։ Ուրեմն սպանությունից անմիջապես հետո, երբ որ սպանվողը ֆազը մեքենայով քշում եւ հարվածում է դրանց ավտոյին, այդ բոզի տղեկի ավտոյին, դրանով իսկ անհնար դարձնում մեքենայով փախուստը դեպքի վայրից, մեքենայի մեջ այնտեղ հայտնաբերվել է բենզին, մենզին, դոլար սնուն, մլուն, թերախոսն եւ այլն, սրանք դիմում են փախուստի։ Հələ մեն չեն իմանում ուր է տան, այտենց անդրագետ բոզի տղեկի։ Եվ տեսա խցիկների տակ հաթաթ ֆիքսվել են։ Մինչ սպանություն կատարելը, այս երկու ղախպի տղեկը դեմից եղել են Բաշենջաղյանի վրի բենզալցակայանում։ Եկի բենզինը, կամերաներով դեպքերը պարզ էր, ոչ մեկի ցույց չեն տալի։ Ոստիկանությունը համ չի գտնում, համ չի դնում, ասես սիրի ժողովուրդ, внимание, розыск, չկա։ Եղել են այդ դեմքերը բաֆիքսվելա։ Դրանից առաջ կվարտալ հաց են կերել, այդ բանը, բայց օբյեկտում էլ չեմ ուզում օբյեկտի այ բանը տանուն տան տեսախցիկները փայլու ֆիքսել են, գիտ, մռու դեմ, սա։ Բայց բանը ոստիկանությունը ցույց չի տալի, չի ասում սիրի ժողովուրդ, ով աճանաչում խոսքի, այս բոզի տող, ի՞նչ գիտեք, եկեք ասեք, չէ՞, չկա լրացումն է։ Մենք հիմա տեղադրում ենք Telegram կանալում սպանությունից հետո մի քանի տեսախցիկներից հանված վիդեոզապիսը, որը որ մեզ են տրամադրել մեր ուժային կառույցի Անուշ Ապենեն, ասում են պարոն Ղուկասյան, միջին պերսոնալը MVD-ի ոստիկանության, միջին պերսոնալը, օպերներ, բանը, բաժը պետերը ուզում են աշխատել, ուզում են բացահայտել, գիտեն ոնց է, ինչա, բայց վերադաս ղեկավարությունը թույլ չի տալի։ Պոստը թույլ չի տալի։ Ինչ բերեմ եք, ասպեսիք դերեկեն, արեկեն, ինչ բերեմ եմ։ Գումարած դրան, մինչև այսօր տվյալ անձանց ինքնությունը չի հայտարարվել, հետախուզում չի հայտարարվել, բայց անձինք պարզ են։ Ես հիմա էքսկլյուզիվ մի քանի վիդեոներ տեղադրում եմ իմ Telegram կանալ, որտիսի լրատվամիջոցներն էլ վերցնեն եւ չգիտեմ, կարան տարածեն, չեն ուզում թե չտարածեն, որովհետեւ դրա կարիքը չկա էլ իմ Telegram-ից հետո։ Ցուցադրվում են այդ ոչն տեսանյութեր, ստիցն դեավազում, դիցն դեավազում եւ այլն, այսինքն երևում է ով այդ մարդը։ Գումարած դրան մնացած տեսանյութերը մենք հրապարակենք մի փոքր ավելի ուշ, որպեսզի ընկեր MVD-ն հասկանա, որ մեր ձեռքի տակ կա ցենց ասած բավականին լուրջ ապացուցողական բազա, որ MVD-ն ցանկանալու դեպքում, ցանկանալու այս պրիմիտիվ սպանությունը, պրիմիտիվ բաղուց բացահայտել է, բայց չի անում։ Հետևաբար ես ավելի քան վստահ եմ, որ Արմեն Գևորգյանը, Երևան քաղաքի վարչության ՕԲ-ի պետակալը, Երևան քաղաքի վարչության պետը եւ ինչպես նաեւ ոստիկանապետը, ոստիկանապետը, տեսեք, ես անգամ չեմ ասում Վայղազարյան, ամբողջովին անում են հնարավորինս եւ անհնարինը, որպեսզի այս սպանությունը չբացահայտի։ Հիմա ես ասում եմ, նրանք արդեն փախել են, տղա ջան, կամերաները կա, ամեն ինչ կա, եւ այլն, ո՞նց են փախել, ինչի թույլ տվեցիք, որ իրանք փախան։ Եվ հիմա ամենաբան խնդիրը գնում է, ես հատուկ ուզում եմ դիմեմ նաեւ ֆազի ընտանիքին։ Ֆազի եղբոր ողջ մնալը եւ չմնալը, ասենց ասած, դարել է ըստ մեզ ասած տեղեկությունների շատ լուրջ թեմա, որովհետեւ նայեք, ես պատահական չասեցի, որ Զատիկյաների սպանությունը եւ վերացրեցի ամբողջ ընտանիքը, մնաց մենակ այդ խեղճ բկինը։ Այստեղ էլ կա դրա վտանգը, եւ միանշանակ ուզում եմ ասեմ, որ նույն ֆազի ախպոր միջավայրում կան ներդրված բոզի տղեկ, որոնք որ դեռ ուսումնասիրում են, տեղեկատվություն են տալի ապերնով, ու բան է դուր գնաց, ուր եկավ, ինչ արեց եւ այլն։ Դամալ ես ուզում եմ, որ այդ տղան ողջ մնա։ Այդ տղան ողջ մնա վաղը մյուսօր դատու դատաստան տենալու համար։ Եվ այս բանը սպանությունը բանը միակը չի։ Այստեղ մենք ունենք սպանություն Չարենց ավանում, ինչ որ եկեղեցու Բաքուն դրին մի հատ լավ թողում են Գյուլին։ Այսինքն ինչ են անում այս բոզի տղեկը, այս քպական ղախտի տղեկը, այդ շիշ բռնող բոզի տղեն,
որը որ կրիմինալը, այսպես ասած, ուզում ադառնա կրիմինալի թագավորը, վեկալ ձեռը եւ բոլոր ոչ իրենց աճո անուշ ապերների գլուխները ուտելով հատած կնում են։ Սիրելի անուշ ապերներ, այն ոչ են ասեմ քուչի լավ տղեկ, որոնք որ իրոք լավ տղեկ, լավա վատա, ինչա ձեզ միակ հույսը եւ հավատը, ով ձեզ հնարավորություն կտա տեսնել այս բոզի տղեկին 4 պատի մեջ ճաղերի եթերում, դա միայն Վարդան Ղուկասյանն է։ Ոչ ռոբիկականները, ոչ սերժականները, ոչ Վազգենի քուրականները եւ այլն այս խնդիրը լուծողը չեն։ Եվ ձեզ հավիճտի նման այսպես խփելով գնալու են։ Հավիճտի նման։ Ոչ դատ, ոչ դատաստան։ Ու այս բոզի տղեն նա ասում են ժողովրդական երկիր եք։ Ոստիկանությունը քթի տակ 45 րոպե տուշացումով ակալի ասում են ժողովրդական երկիր եք, եւ չի ասում կոմե դեխիա, որ եթե միլպետը տեղը կայեր։ Միլպետը դուր չի տվե, որ գան, ինչեւ էս բոզի տղեկը թռնեն։ Ձեր հույսն ու հավատը դա Վարդան Ղուկասյան։ Եվ եթե վաղը մեսուր ընտրությունները լինեն, եթե ձեզանից որևիցե մեկը գնա ընկնի ժողովրդի մեջ ու քարոս տանի, ռոբիկ ընտրեք, սերժիկ ընտրեք, նիկոլ ընտրեք եւ այլն, ու մտավալանը բոզի տղայա։ Մինիմում։ Նա մանավանդ կվարտալ, մարտալ, կենտրոն, կոնդ եւ այլն, բոզի տղա։ Պիտի նման մարդու տեղում ծսցնել, բարի ամենաբուն իմաստով։ Ամենաբուն իմաստով։ Եվրոպեներ անց ես իմ Telegram կանալում կտեղադրեմ, որ նայեք թե ինչ խետրակ վիճակի մեջ է կիլերը, չի մանալ ուր է դա, գրի նման վազմստե, վազմնդե։ Երևում է որ ոչ պրոֆեսիոնալ է, չի կարողանում կողնորոշվի, կամ մի հատ դիտենամ նկա ժամանակը գնամ։ Երևում է որ չի կողնորոշվում, ուր գնա, ինչ անի, մեկ է զանան վազը, մեկ է յանեն վազը, այսինքն իհարկ չի նախատեսել որ զոհվողը կարա, վսո, գնաց։ Զոհվողը կվերցնի ու կքշի յանց ավտոյի վրա ու կտալա կջարդի։ Անտես շան նման, երեմա որ ոչ պրոֆեսիոնալ բոզի տղեկ են։ Անտես շան նման, ստից ընդեավազը, մտից ընդեավազը։ Այս կամերայի տակից այն կամերայի տակ, Թումոյի Այգիա գնա մտում։ Ու խնդիրը այն է, որ սրան ֆիքսվել են, ամենտեղ ֆիքսվել են։ Ու այդքանից հետո հանցագործությունը չբացահայտված, ցանկ չգիտեն ով։ Պրոստը չգիտեն, ոչ գիտեն այդ անձովա, ոչ գիտեն այդ անձի հերնովա, մերնովա, չգիտեն, ասում չեն կարը բազը։ Բայց ես ենա, կտրեմ, բայց ես ենետ ասեցի, չէ, որ հեստեղ են էրեն, դեղ են էրեն, դեղ են էրեն, և նախաքննական, մարմինը գիտի, որ տեղ են էրեն։ Ուսի ես իմա նախ ուզում եմ հորդորել մեր քուչի անուշ ապերներին մտածել իրենց կյանքի և առողջության անվտանգության մասին, նամանավան ֆազի արդորը։ Եթե ըմբռնասամ ասպասենք նրանք ինչա գալը մեր հետ։ Մենք ուշ-ուշով հետևելու ենք այս սպանությանը, ես այս սպանության բոլոր փաստերը ուղարկելու եմ եվրոպական բոլոր երկրներին նորից, որ իգիտություն ընդունեն, որ Հայաստանը դա հանցագործ երկիր է, ոչ մի բան կանաչ գոտել չի, ընտրեմ արդեն տեղադրված է, մտեք նայեք, համոզեք, որ գժի նման ստից ընդեղ են վազում եւ էսի կամերաների մի մասն է, մենք հետագայում էլի կտեղադրենք։ Այսինքն ու այս մարդիկ դաժե չեն հասկացել, որ պիտի, չգիտեմ, տաքսի բռնեն, նստեն ավտոն, փախնեն դեպքի վայրից, կամ ինչո՞ւ մի բան, ստից ընդեա բախվում, անից ընդեա բան բախվում, երեմ կամ դոզի տակ կա, կամ անգրագետ բոզի տղա, չգիտի, ու է թա։ Ու է, ու այս մարդը դաժե չեն հասկանում, որ կարելի է, չգիտեմ, գնալ միտեղ, գնալ փախնել Վրաստան, կամ ինչո՞ւ մի երգի։ Սրանք ես միանշանակ համոզված եմ, կամ սպանված են, կամ Հայաստանում են։ Սրանք չեն լքել Հայաստանի Հանրապետությունը, այս խփող բոզի տղա։ Եվ թաքնված է ոստիկանության բարձր հովանու ներքո։ Այսքանը այսօր։ Շնորհակալություն, գնացեք բան ֆուտբոլ նայեք, մեկ էլ էսի։ Հաջողություն։